Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, տեսակապի միջոցով կզրուցենք քաղաքագետ Հրայր Մանուկյանի հետ։ Պարոն Մանուկյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ համաձայնվեցիք զրուցել մեզ հետ։ Ես էլ եմ շնորհակալ հրավերի համար։ Երեք վաղարշաբաթում տեղի ունեցան թիմ ընտրություններ, որի արդյունքում քաղաքացիական պայմանագիր կուսակցության տեխնացու Արգիշտի Մեխակյանը բացարձակ հաղթանակ տարավ։ Ըստ ձեզ, ինչ ուղերձ տվեցին վաղարշաբաթցիները այս ընտրությամբ։ Տեսեք, հաղթանակ տարավ, բայց բացարձակ ես չէի ասի։ Իհարկե անվիճելի է, բայց բացարձակ բառը ես ավելի շատ կպահպանեի այն հաղթանակների ժամանակ, երբ որ քվեարկության մասնակիցների ձայների կեսից ավելին է գնում ինչ որ մի ուժի։ Իսկ երեկվա արդյունքներով, ինչքան որ ես հետևել եմ, 49%-ից պակաս ձայներ էին գնացել, բայց իհարկե նշանակալի թվով ավելի շատ ձայներ են վաղարշաբաթցիները տվել իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը ու նրա տեխնացուին, քան թե մնացած հիմնական ընդդիմադիր ուժերին եւ շնորհիվ նրա, որ շեմ կա 4%-ից ցածր ձայն ունեցող կուսակցությունները չեն կարող ներկայացություն ունենալ ավականիում, այդ դրա շնորհիվ է, որ ավագանու տեղերի բացարձակ մեծամասնությունը կանցնի ուրեմն քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը։ Ես կարծում եմ, որ շատ լավ արդյունքներ էին, ես ավելի վատ արդյունքներ էի սպասում այն տեսակետից, որ քաղաքացիական պայմանագիրը կարող էր ավելի քիչ թվով ձայներ հավաքել, եւ սա ցույց է տալիս, որ ուրեմն չի բացառվում, որ 2026 թվականի պարլամենտական ընտրությունների ժամանակ նմանատիպ սցենար կրկնվի եւ չնայած որ քաղաքացիական պայմանագիրը չհավաքի 50%-ից ավելի ձայն, այնուամենայնիվ կարողանա միայնակ ձևավորել կառավարություն, որովհետև այդ շեմը չհաղթահարած կուսակցությունների ստացած ձայների այդ հարաբերակցությունը կբաշխվի շեմը հաղթահարածների վրա եւ քաղաքացիական պայմանագիրը իր ստացած ուրեմն ընդհանրեն 47 կամ 48% ձայներով կկարողանա ուրեմն ունենալ պարլամենտում տեղերի մեծամասնությունը։ Վարչապետը շնորհավորելով Արգիշտի Մեխակյանին նաև իր շնորհակալությունն է հայտնել էջմիածինցիներին, վաղարշաբաթցիներին, մի քանի կետերով անդրադարձել է, նշեմ մի քանիսը, մասնավորապես քանի որ խոսեցինք առաջիկա խորհրդարանական ընտրություններից, նա ասաց, որ քաղաքացիական պայմանագրի իմ բոլոր գործընկերներին եմ շնորհավորում, Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին եմ շնորհավորում 2026 թվականի համապետական ընտրությունների այս հնչյուն նախերգանքի համար։ Ըստ ձեզ, սա կարող է, հերթական անգամ այնպես անել, որ քաղաքացիական պայմանագիրը, ինչպես նշեցիք, ձևավորի կառավարություն։ Այո, սա հենց նախերգանք է նրա համար, որ 2026 թվականի խորհրդարանական ընտրություններում քաղաքացիական պայմանագիրը շատ լուրջ շանսեր ունի ուրեմն միայնակ ուրեմն ստանալու այնքան ձայներ, որ կարողանա կառավարություն կազմել։ Մի ուրիշ բան էլ է այստեղ կարևոր, տեսեք, ամեն դեպքում ռիսկ կա, որ Գյումրու սցենարը կարող է կրկնվել։ Չնայած ավելի հավանական է, որ Էջմիածնի սցենարը կրկնվի, որովհետև Գյումրին դա հենց Գյումրին այդ քաղաքային համայնքն էր, հիմնականում հենց Գյումրի համայնքի քաղաքի բնակչության կողմից ուրեմն կատարված ընտրություններ, իսկ Էջմիածնի դեպքում հարակից որոշ շրջանների եւ գյուղերի բնակչություն էլ կար, այսինքն սա զուտ քաղաքի բնակչության ընտրությունը չէր եւ քաղաքացիական պայմանագիրը ինչքանով որ հասցրել եմ հետեւել ավելի շատ տոկոսային ձայներ հավաքել է գյուղական բնակչության մոտ։ Կարծեմ հաղթել է նաեւ քաղաքում իհարկե, բայց գյուղական բնակչության մոտ ավելի շատ է հաղթել։ Ասածս այն է, որ Էջմիածնի այս ընտրությունները ավելի շատ են, ավելի լավ են ներկայացուցչական հանրապետության ընդհանուր մասշտաբով, քան թե Գյումրու ուրեմն ընտրությունները եւ այս տեսակետից ես կարծում եմ, որ այո մեծ է հավանականությունը, որ ուրեմն 26 թվականի ընտրություններին մենք նմանատիպ արդյունք կունենանք, բայց էլի դեռ ժամանակ կա եւ ուրեմն քաղաքական գործընթացները այնպիսին են, որ կանխատեսելի անսպասելի բաներ կարող են տեղի ունենալ եւ ուրեմն
քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը չպետք է կոպիտ ասած արխային նա եւ այսպես հանգիստ մնա, որ միևնույն է ինքը հեշտությամբ հաղթանակ է տանելու, այդ հաղթանակն էլ եթե լինի, ուրեմն շատ դժվար է լինելու։ Վարչապետը մի հարցի եւս անդրադարձել է իր շնորհավորական ուղերձում, նա նշել է. «Ձեր ընտրությամբ կարևոր լիցք տվեցիք մեր սրբության սրբոցը Մայր Աթոր Սուրբ Էջմիածինը Կտրիչ Ներսիսյանից ազատելու գործընթացին»։ Դուք ինչ եք կարծում, այս հաղթանակը կնպաստի, որպեսզի ավելի արագանա Կտրիչ Ներսիսյանին վեհարանից դուրս հանելու գործընթացը։ Ես կարծում եմ, որ այդպիսի կապ իրականում չկա, չնայած որ վարչապետը ինքը ուզում է ստեղծել, եւ ես կարծում եմ, որ ավելի ճիշտ ճանապարհ կլիներ սա ընդհանրապես չկապել ընտրությունների հետ, որովհետև ընտրությանը մասնակցող քաղաքացիները հեչ պարտադիր չէ, որ ուրեմն իրենց մտքում ունեցած լինեին Կտրիչ Ներսիսյանին կաթողիկոսության այդ նստավայրից հեռացնելու գործընթացը կարծում եմ շատ է ձգձգվում, վարչապետը իզուր տեղն է ամեն կիրակի գնում պատարագ եւ փորձում ցույց տալ, թե ինքը հանրային աջակցություն ունի Կտրիչ Ներսյանին հեռացնելու հարցում, որովհետև կարիք չկա նման բան ցույց տալու, արդեն դա ցույց տվել է, արդեն երևում է, որ ուրեմն Կտրիչ Ներսիսյանը չի ճանաչվում որպես կաթողիկոս, այդ թվում նաև եկեղեցականների կողմից, համենայնպես որոշ եկեղեցականների կողմից, եւ այստեղ մնացել է ընդամենը պայմանավորվել եւ կազմակերպել եկեղեցական ժողովը նոր ուրեմն կաթողիկոսի տեղապահ ընտրել եւ այնուհետեւ կաթողիկոսական նոր ընտրություններ կազմակերպել։ Հիմա դրա համար այսպես համընդհանուր ժողովրդական շարունակական աջակցություն այդ աջենդայի համար չարժե ցույց տալի, ես կարծում եմ։ Այս տեսակետից ես կարծում եմ, որ այնքան էլ ճիշտ չի անում վարչապետը, երբ որ կապում է ուրեմն Ղաղարշապատի ընտրությունները Կտրիչ Ներսյանին հեռացնելու հետ։ Ես խոսեմ կապի մասին, ինչի համար, որովհետև հենց նույն ընդդիմադիրները, նույն Սևակ Խաչատրյանը, Արթուր Վանեցյանը, իր կուսակցությունից եւս առաջադրված տեխնացու կար, նրանք բարբերաբար իրենց քարոզարշավի մեջ ներառում էին իշխանություններին որպես հակաեկեղեցական ներկայացնելու մեջ եւ նույնիսկ այնքան էին հեռուն գնացել հենց նույն Արթուր Վանեցյանը, լինելով բարձրաստիճան սպա նախկինում, հայտարարում էր, որ Վաղարշապատում պետք է ընտրել հային, այսինքն ակնարկելով, որ ԿՊ-ի ներկայացուցիչները այլազգի են։ Այս մասով ես կապը տեսա, դուք ինչ կասեք։ Դե իրենք կապել են, բայց դա չի նշանակում, թե վարչապետն էլ պարտադիր պետք է կապի։ Հիմա անդիմությունը ինչ ասես ասում է եւ ինչ ձևով ասես փորձում է հիմնավորել իր բաները, դա չի նշանակում, թե այդ նույն հարթության մեջ անպայման պետք է մոտենալ եւ իրենց պատասխանել, ինչպես որ օրինակ անդիմությունը անընդհատ հայհոյում եւ պիտակավորում է իշխանության ու իշխանության ներկայացուցիչներին, դա պարտադիր չէ, որ նշանակի, որ իշխանությունն էլ նույն ձևով պետք է ուրեմն պատասխանի իրենց։ Իմ ասածը սա է, որ արդեն այս պահին կա հաստատված փաստ, որ Կտրիչ Ներսիսյանը չի ճանաչվում դեմոկրատական երկրի ղեկավարության կողմից որպես կաթողիկոս, չի ճանաչվում նաև որոշ եկեղեցականների կողմից։ Հիմա դրա հիմքի վրա փորձել անընդհատ մոբիլիզացնել քաղաքացիներին, որպեսզի նրանք ամեն կիրակի գնան եկեղեցի, սա ոչ միայն ավելորդ քայլ է, ես կարծում եմ երկարաժամկետ տեսակետից, սա նաև իրականում Հայաստանի զարգացումը զսպող հանգամանք կարող է դառնալ, որովհետև ինչքան քիչ լինի բնակչությունը կրոնականացված, ինչքան քիչ մարդիկ իրենց կիրակիները ծախսեն ուրեմն եկեղեցիներ այցելելու վրա, ինչքան քիչ հանրային դաշտում մենք խորանանք կրոնական ինստիտուտի հետ առնչվող գործերին, այնքան այդ հասարակությունը զարգացման ավելի շատ շանսեր ունի։ Եվ այստեղ պատահական բան չկա, էլի, շատ հստակ է նաև ակադեմիայում էլ է հստակ, որ չհաշված Միացյալ Նահանգները, բոլոր այն հանրությունները, որոնք շատ ավելի կրոնականացված են, նրանք զարգացման աստիճանով շատ ավելի հետ են ընկած, քան այն մյուս հանրություններից, որոնք ավելի աշխարհիկ են եւ աշխարհիկ արժեքներով են ապրում։ Սևակ Խաչատրյանին բացահայտ աջակցեց Դաշնակցությունը, իսկ Քոչարյանա-Սարգսյանական, այսպես ասած, ուժերը ոչ բացահայտ, մանավանդ տեսած կլինեք, որ Սևակ Խաչատրյանի նախընտրական շտաբից դուրս գալուց տեսել էին Ռոբերտ Քոչարյանի որդուն։ Ըստ ձեզ, ինչի հետևանքներ ընդդիմության պարտությունը, արդյոք այս նշածած գործոնների։
Սևակ Խաչատրյանը Հայաստանի Հանրապետական կուսակցության անդամ է եղել։ Ես Սևակ Խաչատրյանին ճանաչում եմ, երբ որ ես սովորում եմ Հայաստանի Պետական տնտեսագիտական համալսարանում։ Ինքը այնտեղ կարկառուն հանրապետական էր եւ ուս խորհրդի ներկայացուցիչ եւ այդ ձևով ինքը կարիերա է արել։ Հիմա այդ այն մինչև հեղափոխության ժամանակ եղած ուրեմն կարիերա արած կարկառուն ներկայացուցիչ է ինքը եւ բնականաբար ուղիղ առնչվում է նախկին իշխանությունների հետ եւ արժեքային պատկերացումների առումով եւ բնականաբար նաեւ այն որթեգրած մոտեցումով քաղաքական դաշտում, որը ինքը որ հիմա որթեգրում է, այսինքն պրոռուսական, պրոավտորիտար, ծայրահեղ պահպանողական եւ կոռուպցիոներների շահերը պաշտպանող, ուրեմն քաղաքական խմբի ներկայացուցիչ է ինքը։ Այնպես որ ես հիմա ավելի շատ կասեի, որ քաղաքական դաշտում եթե չլինի Ռոբերտ Քոչարյանը, հա, վաղ ենթադրենք Ռոբերտ Քոչարյանը դուրս է գալիս քաղաքական դաշտից։ Մեկ է այն արժեքները, որ Ռոբերտ Քոչարյանը ներկայացնում է, այդ ավտորիտարիզմը, կոռուպցիոն, ուրեմն վարքի բարքը, ուրեմն ծայրահեղ պահպանողականությունը եւ պրոռուսականությունը չափազանց ընդգծված պրոռուսականությունն ու Ռուսաստանի շահերը պաշտպանը այդ ամեն ինչը ուրեմն ներկայացնող այլ մարդիկ եւ ուժեր էլ կլինեն եւ Սևակ Խաչատրյանը այդ կարկառուն ներկայացուցիչներից մեկն է այնպես չի որ Քոչարյանը չլինի տեղը ուրիշ մարդ չի լինելու էլի հաստատ լինելու է այնպես որ այս տեսակետից ես համարում եմ որ բնական բան է որ Ռոբերտ Քոչարյանը պաշտպանել է Սևակ Խաչատրյանին։ Սևակ Խաչատրյանը, որը համեմատաբար երիտասարդ է, չի նշանակում, թե ինքը ավելի ուրեմն ուրիշ արժեքներ կրող մարդ է, հատկապես որ ինչպես ասացի, իր կենսագրությունը շատ հստակ ցույց է տվել, որ ինքը հենց ամենասկզբից էլ եղել է նախկին իշխանությունների ուրեմն ներկայացուցիչ։ Այս համայնքում ընդդիմությունը կարելի ասել ջախջախիչ պարտություն կրեց, հաշվի առնելով թե ինչ ձայներ էին ստացել, մինչդեռ խոսում էին 50+ հավաքելու մասին։ Նրանք օրինակ ինչ հետևություն պետք է անեն 2026-ին ընդառաջ։ Նրանց հետևությունը, այսպես ասեմ, նրանք ընդամենը փորձելու են հասկանալ, թե ինչպես անեն, որ չկրկնվի այս սցենարը, որը որ կրկնվեց Էջմիածնում եւ այդ տեսակետից իրենք եթե կարողանան լավ հետևություններ անել եւ ուրեմն իրենց շահերի պաշտպանության տեսակետից ավելի էֆեկտիվ լինեն, ավելի վատ կլինի երկրի համար։ Այնպես որ ես չեմ ուզում օգնած լինել իրենց, որ ինչ որ լուրջ հետևություններ անեն, ավելի լավ կլինի, որ իրենք համապետական ընտրություններին գնան այն տրամադրությամբ եւ մոտեցմամբ ինչով որ գնացին Էջմիածնի ընտրություններին եւ նույն ձևի ջախջախիչ պարտություն կրեն։ Ես հետևություններ անելը նկատի ունեի, հնարավոր է նրանք հրաժարվեն հաշվի առնելով թե ինչպիսի ձայներ են օրինակ ստացել Էջմիածնում։ Որոշները, բոլորը չեն հրաժարվի բնականաբար։ Ոչ, որովհետեւ պարլամենտական երկրում, եթե դու անգամ 5 կամ 10% ձայներ ես հավաքում, դու որոշակի ուրեմն քաղաքական կշիռ ու նշանակություն ես ձեռք բերում եւ դա նաեւ նշանակում է, որ ասենք 5 տարի կամ 10 տարի կամ 20 տարի հետո դու լուրջ հնարավորություն ունես իրականում իշխանության գալու։ Այսինքն ես նոր մի քիչ առաջ նշեցի, որ տեսեք քաղաքական դաշտը այնպիսին է, որ կան որոշակի արժեքներ եւ մոտեցումներ, որ եթե Ռոբերտ Քոչարյանը չներկայացնի դրանք, ինչ որ մի ուրիշը կներկայացնի, հա, Սևակ Խաչատրյանը կամ մի այլ երիտասարդ քաղաքական ուժ կամ գործիչ։ Հիմա իրենք երբ որ զբաղեցնում են այդ արժեքներն ու սկզբունքները, այդ պատկերացումները կիսող քաղաքացիներին ներկայացնողի դերը քաղաքական դաշտում, իրենք այդպես էլ շարունակելու են անել եւ հետո մենք գիտենք որ քաղաքացիական պայմանագիրը հավերժ չի մնալու իշխանության։ Այնպես որ իրենք շարունակելու են ուղղակի քաղաքական գործունեությունը եւ եթե նույնիսկ ընդամենը 15-20% են հավաքելու մտնելու են պարլամենտ, դա էլ է իրենց համար արդյունք, որովհետեւ ամեն դեպքում դա հնարավորություն է տալիս Երևալու հանրային դաշտում
իրենց մոտեցումները ներկայացնելու, հանրությանը փորձելու են համոզել։ Իսկ ինչպես է Ռոբերտ Քոչարյանը անդադ փորձում համոզել, չէ՞, իր հարցազրույցներով, որ իրեն քվեարկեն մարդիկ արգումենտներ է բերում, որովհետև գիտի, որ 18 թվականից այս կողմ ուրեմն Հայաստանում ընտրությունները չեն կեղծվում եւ մարդիկ ինչպես որ քվեարկեն, այդպես էլ ընտրությունների արդյունքները պաշտոնական տվյալներում կարտացոլվեն։ Դրա համար էլ ուրեմն իրենք քաղաքական դաշտում անընդհատ փորձելու են մնալ 30% արդյունքն էլ վատ արդյունք չի, որը որ հավաքել է այդ Սևակ Խաչատրյանի այդ ղեկավարած ուժը, եթե իրենք կարողանան 30% արդյունք ապահովել Քոչարյանը եւ իր շրջապատի ուրեմն ուժերը, եթե կարողանան 30% արդյունք ապահովել 2026 թվականի պարլամենտական ընտրություններում, դա կլինի իրենց համար փայլուն արդյունք իրականում, շատ փայլուն արդյունք կլինի։ Կլինի ավելին, քան նրանք հավաքել էին 2021 թվականի խորհրդարանական ընտրություններին։ Շնորհակալություն։ Խնդրեմ, ես էլ եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք քաղաքագետ Հրայր Մանուկյանի հետ։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։